որտեղ ես։ Ես թերացել եմ իմ երազներում կամ ժամանակին կանգ չեմ առել։ Չգիտեմ։ Որտեղ ես։ Դու պետք ես ինձ։ Ես անդունդի եզրին կանգնած ու իմ պղծված շուրթերով դիմում եմ քեզ։ Որտեղ էիր։ Երբ դեռ նոր էի կարդում քեզ ուղված խոսքերը, ցանկանում էի անգիրանել, մտածելով, որ դու այդտեղ լավ կզգաս քեզ։ Բայց արի ու տես, որ այդ խոսքերը դարձրել եմ ինձ թմրեցնելու միջոց, որ քնեցնեմ ինձ իմ անկում գիշերներում։ Ես պղծում եմ հայր մերը, անգիր ասելով. Ներիր, թե կարող ես։ Ինչու ես այն չեմ, որ կարող էի լինել։ Ինչու ես իմ մեջ հարցեր առաջացնում, որ միևնույնն է չես պատասխանելու։ Ինչու եմ քեզ հավատում, երբ ինքս ինձ չեմ հավատում։ Ինչու ես բարձրացնում վեր ու թողնում, իմանալով, որ չեմ կարող թռչել։ Ինչով եմ մեղավոր, որ թույլ ես տվել մեղքեր գործեմ։
Ինչու ես ինքդ խաղաղ, բայց թողնում ես, որ մենք պատերազմենք։ Ինչու եմ հիասթափեցնում քեզ, որ միայն սիրո ես արժանի։ Ինչու եմ ագա, երբ դու առատաձեռն ես։ Ինչ ես փնտրել իմ մեջ, որ չես գտել, կամ գտել ու վերցրել ես ինձանից, և ինչու են ինչուները այսքան շատ իմ գլխում, երբ դու ունես ամեն հարցի պատասխան, և ընդհանրապես, ինչու են հոմանիշներն իրենց ականիշներն ունենում։ Thank you.
To torture for my sins.